Kristallayn, Hamovjur, Patmakan Akhpyurits. Ըտի շկրիր դավի եկելեն։ Զավեզ եք յան ժողովուրդ բարեկա համոզային։ Բարի հարյան։ Դա ճարի բաժին։ این بندرش خمر بای پاسه میخواد نکارو تینا چین شو بای بر مر جورت نه نین شو بای Արեք ցես պայմանավորվենք։ Եթե համաձայնեն կես ծևի։ Մերոպե, Արամ ջան, մերոպե, ախպեր։ Բերեք սենց որոշենք։ Ճամփեն որ կուզեն բացենք կուլտուրայտուն դա մարսպետն արսուցա։ Հալո։ Ճամփենք բացայ կուլտուրայտուն թողքա մարսպետ, այդ վաղ, այդ վաղ։ Այս ճամփենք փակվի, ինքեն թող կուլտուրայտուն արսուցա։ Այս ճամփենք փակվի։ Այս ճամփենք փակվի։ Մենք ուրին կընդունենք։ Հետոց հետո ճամփենք փակենք։ Կուլտուրայտուն թող ինքեն արսուցա։ Եթե արսուց կուլտուրայտուն թող արս Հարցը ճլուծված ճամփեր չփացի։ Ինչո՞ւ դու արդեն կներա մեզի ուրիշ ճանապարհ ես աչում։ Ուրիշ ճանապարհ են չկա, մազերը լինել ա։ Ճնադենի թամ։ Ուայ, ի՞նչ կուզածն ձանից։ Դա զատ գերի, դու ես մասնացիս։ Ընձել Գարնս ջան ջան։ Հա, թույլ տա, բացենք։ Դասի ա գնացել։ Ճիշտ ասաց, Ստեփան ճիշտ ասաց, ճիշտ ասաց։ Ինչ ասաց։ Ճամփեն բացե թո մարսպետը ցա անցնի յոթ։
Orta lütfen. Buraya gel morfet. Bak edeceğim. Buraya morfet. Let's go. Ya te çekov da tazelik paket. Ne re zaghi tunenel buran kaka pete ite vengat ketan. Ha, vatom ketan. Vay kepe. E kire koyni renk ister. Bi khamar e kike koyni. Antan bi khamar e kike koyni. Ha. In Ameri tanın be. Radyon. Altı beş. Bu program ise ter. Hadi. Bu program ne kadar? Bu mu ne? Zor mu? Zor mu? Zor mu? Çok büyük bir şey. Ama sen yapacaksın ya. Zor bir sakin ol. İndiriş kamera gidelim. Çünkü hiç var. Ne? Sen dar köy, dar köy. Şot ben desem. Şot ben desem. İnç. Bir ki ben desem ben Tesak. Ayo. Et nakaranın pitike. Taratkayın karavarma nakaran. Մեր որպես համայնքի ղեկավար մենք էլ դա արչուս մեզի հարգենք նոր մարտն ասես չէ մարտն ասես մարսպետը մարսպետը վերցրել է իր գիծ որ հարցին դիտում տակ հա եթե մենք չհամաձայնվի եթե այսինքն հետո սենց հետո սենց մի հատ կարամաբան արդեն չենի ասա ես բանակեիք է զուտ է դիտի արքիչարը հետո այն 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 բան ոտո ոտո ոչ մեկ ախպեր այն մար թափել Vay kaynes kaynı. Vay dari vay kaynes. Kaynes kaynes. Vay ne sana. Ne kitles hasede tu çey matres. Meme duzun pah edi. Oğlum paça tu çey matres. Ver var. Abi kaynes. Ես մարդ եմ, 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 ես մարդ եմ
Այո, դու շուխուր ես։ Էս շուխուրի խամար ես։ Էս մար հիմնան ես։ Ուի՞ արես։ Չկա, չկա։ Ես դուտար խամար չպտի թայց տելի։ Դա լրագրող դա կարի ցուց դեր։ Մենք չի մղա լրագրող չկա։ Որտե՞վ լրագրողն է սաղը տենց են։ Վե, բարուն օդյոր։ Ստացալի։ Հա՞։ Ստացալի։ Ես խոպեն տանեմ։ Դիմնոց, վեճի տած։ Դամ չնեմ։ Հա՞։ Դամ դամ չնեմ։ Հայտը ոչ խոսայ ոչ բան եկնա, թե չեք լե, դու մորտա չփան չփակ, դու տա անցեյոր։ Վեճի դաս։ Ճամփա չէ փոքե, ուրտը դու դաս դա։ Ben kapı kısa yapalım da güzel tanıdık. Ben sana kocayım, ben şey. Tamam, ben tane kocayım. Ne oluyor? Ne oluyor? Arkadaşlar, kendinizi içecek basarsın. Kum ya tutacağım. Ne kadar beşlik ne çekiyorsunuz? Mine karar. Bu aslında ne bakayım da basit.